Եվ շրջանակների վրա ես իմացույց կտամ շրջանակը ինչ է։ Շրջանակների վրա բերում են այդ ծաղկափոշիները տեղանում։ Ես գիտեմ, որ մեր շրջանակը ես դրաշարունակությունը գիտես։ Լսում ենք ես։ Գեցես, շնից մի քանի հազար անգամ ավելի ուժեղ խոտա։ Դու գիտեք, որ փեթակի ներսում կան փեթախույս մեղուներ, ովքեր դուրս են գալիս նեկտարի խոտի վրա, գնում են, պտտվում են տարածքում, գտնում են այն ծաղիկը, որը նեկտար ունի արտադրած ալֆան, որը նեկտարատոր է, եւ հետ են վերադառնում ու պարի միջոցով, հատուկ պարի միջոցով։ Ընտանիքի մյուս անդամներին տեղեկացնում են, որ այստեղ կա նեկտար եւ նեկտարաբեր մեղուները, որտեղ ընտանիքում կան նաեւ նեկտար բերող մեղուններ, ծաղկափոշի բերող մեղուններ, եւ իրենք դուրս են գալիս ու գնում են նեկտարը բերելու։ Իսկ հետախույզները ցույց են տալիս նեկտարի տեղը ինչի միջոցով։ Պարի միջոցով։ Ինչ է կարծում, ինչպես կանեն այդ պարը։ Ինչ է կարծում։ Ինչ կանեն, ինչպես կպարեն մեղունները։ Լե նկարագրեք, ինչպես կպարեն մեղունները։ Կպտտվեն գսալով։ Գսալով կպտտվեն հետակի շուրջը, հետակի առջևի մասում, չէ՞, որ իրենց ընկերները հասկանան, որտեղ է գտնվում նեկտարը։ Օրինակ նեկտար բերող մեղուն չի կարող գնալ տեսնի տարածքում, որտեղ կա նեկտար։ Ինքը պետք է կոնկրետ գնա հետախուզի բացատրած ուղղությամբ, նրա բացատրած կոորդինատներով եւ այնտեղից նեկտար բերի եւ վերանա։ Դա մենք հետո քարտում ենք եւ ինքը այսպես կաշի է փողքերը, այսպես բացում քարտում ենք, որի արդյունքում ծուխ է դուրս գալիս ծխարարի մեջից եւ հետակը, երբ որ բացում է մեղվապահը եւ սկսում է աշխատել մեղուների հետ, մեղուները ծխից վախենում են։ Ինչ էի կարծում, ինչու են ծխից վախենում մեղուները։ Կեցես, մտածում են, որ հրդեր են, կեցեք, շատ ապրեք, շատ խելացի բալիկներ են, մտածում են, հրդեր են, եւ իրենք տագնապում են, վախենում են, եւ չեն մտածում խայթելու մասին, մտածում են հաղչելու մասին, սկսում են մի քիչ արագ-արագ մեղը վերցնել, որ եթե հանկարծ հրդեր լինի, իրենք հաղչեն։ Բնության մեջ բոլոր կենդանիները, ոչ միայն մեղուները, հրդերից վախենում են։ Դուք տեսել եք, չէ՞, մուլտֆիլմերի մեջ ինչպես է անտառը բնդերվում եւ ինչպես են կենդանիները փախչում։ Տեսել եք այդպիսի մուլտֆիլմ։ Ես էլ եմ տեսել այդ մուլտֆիլմը։ Եվ այդ ամբողջ մուլտֆիլմի ընթացքում կենդանիները փորձում են անտառից փախչել։ Այն մեղուներն են այդպես վախենում եւ փորձում են անտառից փախչել։ Դրա համար ծխարարը օգտագործում ենք, որ մեզ չխայթեն։ Ես բացում եմ փեթակը առանց մեղուների փածնելու, սա ձմեռանոցն է, որտեղ մեղուներ են։